Ամուր վարսեր եւ ոչ մի փխրունություն։ Դա հնարավոր է միայն պրոֆեսիոնալ խնամքի շնորհիվ։ Նոր Sias կերամիտ համալիր։ Կերամիտների պարունակությամբ այս տեխնոլոգիան բջջային մակարդակով վերականգնում է վարսերը շերտ առ շերտ, մինչև 10 անգամ ավելի շատ ամրություն եւ զգալիորեն քիչ փխրունություն։ Շքեղ վարսեր, ինչպես գեղեցկության սրահ այցելելուց հետո։ Ամեն օր, Նոր Sias կերամիտ համալիր։